Այժմ մենք գտնվում ենք Այվազովսկի փողոցում, որտեղ առկա է մեկ խնդիր, այն կապված է խմելու ջրի հետ։ Դեռևս ապրիլ ամսից այս խնդիրը կա փողոցում։ Բնակիչների հետ հարցազրույցում լսեցինք, որ նրանք երկու անգամ դիմել են ջրամատակարարման ծառայություն, իսկ երբ կլուծվի այս խնդիրը, դեռ պարզ չէ։ Նինոց Մինդայի Այվազովսկու փողոցից ջրի հոսքը ողողել էր արդեն մի քանի փողոց։ Բնակիչների հետ հարցազրույցում լսեցինք այն, որ նրանք խնդրի մասին տեղեկացրել են համապատասխան մարմիններին, բայց դեռ ոչինչ չի նախաձեռնվել խնդրի լուծման համար։ Խնդրի հետքերով եղանք նաև ջրամատակարարման ծառայությունում։ Ինչպես մեկնաբանեցին վերոնշյալ հիմնարկ ձեռնարկությունից, վթարային հատված վերանորոգելու համար անհրաժեշտ է ասֆալտի քանդում, այդ իսկ պատճառով փորձում են ելք գտնել խնդիրը վերացնել առանց փողոցը վնասելու։